Ինձ գիտեք ինչ նա այսօր հետարքի։ Ձեզ լսելու ասած։ Մեզ ինձ լսելը սենց է։ Ընդհանրապես որ 3 օր կոչ եմ արել, 2 օր առաջ այն օրը ասել եմ։ Որտեղ են հենց հիմա մեր արցախցիները, որ ապրում են ստեղ Հայաստանում։ Բոլորդ ստեղ եք, ձեր ցավը տանեմ ես։ Մեկ հատ մյուսին զանգեք, կարող է արցախցիներ ունենք, որ սենսորներ հեռախոս չունեն, չեն տեսել, թող բոլորը գան, հավաքվեն, ժողովուրդ ջան։ Ես էլի եմ ասում, ես հենց այնպես բար կյանքիս մեջ ասած չկամ։ Եկել ենք, հետ նահանջ չկա, ձեր հետ միասին։ Պայքարելու ենք, մտնենք Արցախ, մտնենք այդ ժողովուրդին հաց տանենք ու այդ ճանապարհը բաց։ Պատերազմով ենք մտնելու Արցախ։ Այդ այս դուխները տեղը կարում եք պայեք միջև վերջ։ Մենք պատերազմի պես հետ նահանջ չունենք, չէ՞ մի ռոպե ապեր։ Մենք պատերազմի պես, այն որ խաբեցին, հետ նահանջ արեցին, չգիտեմ ովքեր, այսինքն զիբիլները, որ հետ նահանջ արինք այդ մեր ինքնասիրությունները թողեցինք ընդդեմ, մենք այդ հետ նահանջը այսօր վանից չենք ունենալու։ Մենք հատուկ եկել ենք, չենք եկել այստեղ նկարվենք գնանք, եկել ենք գործ անենք գնանք, ժողովուրդ։ Մենք այսօր ամեն ինչի սպասումնի մարդիկ ենք, ամեն ինչի։ Ուրեմն ասեմ ձեզի, ամենավատ քայլերը այսօր կանենք, բայց որ Արցախը բացանա, ճանապարհը բացանա։ Վատ քայլը գիտեք որնա, քույրիկ ջան։ Վատ քայլը պատերազմնա, պատերազմնա։ Կառավարություն ապեր միկրոֆոնը տունն եմ թողել, որ միշտ միտինգներ եմ մոռացել եմ այսօր եկալ եմ, ցավները տանեմ, ես չունեմ։ Կառավարության շենքի արչեւում դեմ եք պատերազմելու։ Կառավարության դեմ, հետո էլ թուրքի դեմ, քույրիկ ջան։ Եթե ինչ հարց կա դուք ինձ տվեք, ես ուղիղ կասեմ։ Հակարի կամուրջ մենք կբացենք։ Ձեր հարցին ես կպատասխանեմ։ Կբացենք մենք։ Ուրեմն ես ձեր հարցին կպատասխանեմ։ Կառավարության շենքը չի, սա իմ երկիրն է, սա իմ Երևան քաղաքն է, որտեղ որ ես կանգնած եմ, որովհետև ես կանգնած լինելով, պատերազմի մասնակից լինելով այսօրվա դրությամբ։ Ինքնաբուխ եկել եմ, հասել եմ այստեղ, որովհետև մարտական ընկերների կոչը, դա ինձ համար մի հատ մեծ կոչ էր, որտեղ որ պետքը բոլորը գային։ Անկախ նրանից արցախցին լիներ, թե արտասահմանն են, եսին որ երկրից եմ ներ։ Իսկ ինչ մնում է, որ դուք ասում եք կառավարության շենքի մոտ, կառավարության շենքի նույն անդամները, որոնք որ այսօրվա դրությամբ նստած են, մտահոգ են նույն ձևով, ոնց որ ես, եթե իրանք հայ են, եթե իրանք այսօրվա դրությամբ պայքարի մեջ են, եւ այսօրվա դրությամբ երկեր պետք գտնվի, որպեսզի կարողանանք անենք։ Մենք մի հատ թշնամի ունենք, դա թուրքն է, որը որ 20 թվականին մենք ապացուցեցինք, որ չպարտվեցինք, որ կարողացանք հաղթեցինք ու ողջ մնանք։ Այսօր այսպես նայում եք, բոլորը կռված տղեկ են, վիրավոր տղեկ են, որոնք այսօրվա դրությամբ հավաքվել են։ Այնպես որ դուք հարց եք տալի կառավարության շենքի մոտ, կառավարության շենքը դա իմ սեփականությունն է, դա իմ երկիրն է։ Շենքի ուժով, իսկ ինչ մնում է կառավարության շենք, չենք ասում շենքը տարածելու ենք, դա մեր սեփական շենքն է, հա, մեջը մարդիկ կան, որ թուրքի նման են, իրանք կպատժվեն մնացածի հետ միասին, ինչի մասին է խոսքը։ Արցախցի, հայաստանցի բառը ատում եմ։ Այո։ Այդ քայլով ինչպես կարող եք նրանց օգնել։ Ես նորից եմ ասում, պատերազմով զենք եմ ուզում։ Հա, զենք եմ ուզում։ Ահա, զենքի համար եմ, հենց հիմա ինձ կարող եք զինեք։ Հա։ Հա, ինձ զորք է պետք, որ ասում են զորք չկա, 30 հազարանոց զորք կա, զինում են, ես ասում եմ կա, զինում են, ու ուղղակի չեմ ասում, ու մենք այդ ճանապարհը հաստատ կբացենք, մնացածներ կվեկալենք։ Ի՞նչ խաղաղության բանակցություն, եթե որն է, քույրիկ ջան։ Հաղթած եկել են։ Այն որ տվել են սախ, ո՞վ է էդի խաղաղությունը, էդ ո՞վ է ստորագրել։ Մենք, այս երկրի տերերը մենք ենք, քույրիկ ջան։ Մենք ենք էդի որոշում, որը կստորագրվի, մենք կստորագրելու բան չունենք, ոչ էլ վաճառելու բան ունենք։ Ներողություն, դուք քիչ առաջ նշեցիք, որ կառավարություն պատրաստում եք մտնելու հանդիպում ունենալ, ֆինանսիլ եք կառավարության շենք, նոր այդտեղից եք գալիս ու մեր հանդիպեցիք ձեզ ինչ-որ բան։ Ես չեմ հանդիպել, նոր ինձի կանչել են, որ հանդիպեմ, ասի ձեր հետ զրուցեմ, նոր բարձրանամ հանդիպեմ, նոր կանչեցին։ Ճիշտ ասած տեղյակ չեմ, ոստիկանությունը ասեց, որ արդեն ձեզ սպասում են վերևում։ Ովքեր բոլոր կրվող տղերքը, բոլոր արցախցիները, որտեղ, քուրիկ ջան, եթե այդքան ասեմ, ձեզի մի տարի պետքա, որ արցախից եմ վիրավորվել, որտեղ եմ կարող։ Ուրեմն չկա տենց խրամատ, դա սա մեր տներն է, որ հատա տեղել ենք։
Կառավարության հա հիմա այս որ դուք հարցերը տալիս ենք, իրանք մեզ բոլորիս ճանաչում են։ Ներողություն, դուք միայնակ եք։ Անհատական մեզ բոլորիս ճանաչում։ Լավ ջան, մի րոպե, մենք բոլորս ինձ։ Ինչի՞ աշխատել, էլի ուղիղ եթերով ենք աշխատում։ Մի հոգի խոսում, դուք ի՞նչ ձեր աշխատելը, թող մեր այդ աշխատի մենակ ի՞նչ ենք անում։ Ժողովուրդ, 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 կլսեք ինձ, հարգում եք դուք։ Ուրեմն այսօր ամեն ինչ անում ենք շատ ճիշտ, որ մենք մակարդակով ժողովուրդ ենք։ Ինչ էլ անենք, մեկա ճիշտ ենք անելու։ Կռիվել անենք, էլի ճիշտ ենք անելու, բայց խնդրում եմ, հարգանքը մի փչացրեք։ Այսինքն, եթե ես խոսում եմ կամ մի քաղաքացին խոսում է, պեչի սենց 7 հոգով խոսենք, ես մարդիկ լրագողները գժվեն ստե, չեն իմանա ինչ անեն, ոնց կտրեն, ինչ անեն։ Էսի մենք խոսում ենք, որ սփյուրքը լսի, որ մարդիկ զարթնեն, մարդիկ գան միանան։ Մենք դրա համար ենք խոսում, չեմ խոսում, որ մերոնք լսեն, մերոնք ինձ սաղորը տենում են։ Խոսում ենք սփյուրքի համար, որ բոլորը հելեն գան միանան մեզ, որ կարողանանք մենք մեր գործն անենք։ Դուք հասկանում եք, մենք ինչից ենք խոսում, աթորից չենք խոսում, խոսում ենք մեր Սուրբ Հողից, որ վաղը այստեղ որ կանգնած ենք, էտել են մեր ձեռից մեկալելու։ Եթե մենք գնացի կառավարություն ձեր պահանջները չբավարարեցի, ի՞նչ եք անում։ Հարկավորություն։ Ուրեմն ասեմ ձեզի, չենք եկեստե, որ մեզի խափեն, ճամփու դնան։ Մենք միամիտ տղերք չենք, մենք եկել ենք պահանջը սենցա լինելու։ Եթե մենք տենանք այդ ճանապարհը բացա, մենք գնում ենք, ֆուրերը անցնում են, մենք հասկանանք, որ իրենք մի բան արեցին։ Բայց դա չի նշանակում, որ մենք դրանով բավարարվում ենք։ Այդ 20 ֆուրը 3 օր էլ կերան, հետո ինչ են ուտելու այդ ժողովուրդը։ Մենք չենք եկել 3 օրվա համար, 10 օրվա համար, մի օրվա համար։ Մենք եկել ենք ընդմիշտ բացենք Արցախի ճանապարհը, որովհետև Արցախը դա Հայաստանն է։ Դե որ փاگել են Արցախը, թող գնան Լեննականն էլ փاگեն, Սիսիանն էլ փاگեն, թող սաղ գնան փاگեն, թող գնան Երասխավանը փاگեն, վերջում էլ իրանց աթորները դնեն ստեն ստեն։ Մենք ոչ մի բան չունենք, վաճառված ասեմ ձեզ։ Եթե ինչ-որ մեկը ձեզ ասելա, թուղթ ենք ստորագրել, վաճառել ենք, իրանք ձեզ խաբել են, դուք միամիտ ժողովուրդ եք։ Ո՞վ կարա մեր սեփականությունը վաճառել, դա մերն է, իմն է, քոնն է, մերն է, ո՞վ կարա, այդ որ ժողովուրդ ասում է, դե մեկը արդեն մեծերն էր մեր մի քիչ ասում, էլի, ասում է, դե արդեն ստորագրել են, արդեն վերջ, ժողովուրդ ջան, ինչ վերջ, քո տնից կարան քեզի հանեն տունը ծախեն։ Հիմա մեր տնից մեզի կարան հանել, մեր տնից հիմա հանել են, հերիք չի, մյա ճամփ են փاگել են, էդ էլ հերիք չի, 120 հազար հայեր ուզում են սովից կոտորեն։ Մենք ինչ ենք անում, մեր տները նստած վայլում ենք, օբեկտները քեֆ ենք անում, կլուբները թուրքական մուզիկայի տակ պարում ենք, մենք էլ էդ ենք անում, հա, սենց անթասիպ դառանք մենք։ Հավա փակել։ Երբ հասկացա, որ Հայաստանի իշխանություններն են փակել Արցախը Հայաստանի կապող միակ ճանապարհը։ Պատերազմից։ Պատերազմից։ Պատերազմից հասկացանք, ես ուրեմն ասեմ, մի հատ խայսա ունեմ, դուք երևի ինձ լսել եք, չեմ սիրում ոչ մեկի թերագնահատել։ Ոչ մեկի անունը չեմ տալի, ասեմ, ես ինչ մարդ եմ հեղավորա։ Եվ չեմ էլ սիրում, որ ինչ որ մարդ հիմա գաստը խոսա վարչապետից, տնեից, կամ չգիտեմ, չի կարելի դա տես բաներ անել։ Ստե կամ մի հատ գլուխ, որ այդ գլուխը պետք է գտնենք, ով է։ Մենք ինչ իմանանք, մեկ էլ տեսար, մեր ղեկավարությունից մի հատ անձ լավ բան արեցին, որ սաղի համար անակնկալ եղավ։ Բայց այդ ղեկավարությանն էլ է պետք այս տղեկը։ Հասկացել եմ, ոչ չեմ հասկացել։ Բոլորս ենք հասկացել, մեր թույլ լնելուց։ Չէ, մեր թույլ լնելուց։ Մեր հայերի։ Մեր պահանջում։ Պահանջում եմ Արցախի միջանցքը բացվի պատերազմով։ Իրանք կարան ասեն, մենք ինչ ուժն ենք, չէ՞։ Մենք զենք ենք ուզում։ Մենք չենք ասում, իրանք այնքան հզոր են, կարան մի հատ զանգեն, ասեն, այդ ճանապարհը բացեք։ Մենք դա հասկանում ենք։ Մեզ զենք, թո զինեն, մենք պատերազմ ենք ուզում։ Իսկ ո՞ւմ մեղքով այս ամեն ինչը տեղի ունեցած ձեր մեր ազգի։ Օրինակ ես ինչով եմ մեղավոր դու մեր։ Դու ասեմ ով է մեղավոր, որ ասում ես ես ինչով եմ մեղավոր, ընկեր, դու ել ես մեղավոր, ես էլ եմ մեղավոր, գիտես ինչ, որովհետև պատերազմը եղավ, այդքան զոհ ունեցանք, մի քանի օրից մոռացանք, այն երեխեքը վարվան, ոչ մեկ այսօր չասեց խի վարվան, ստե հիմար մարդ չկա, այդ էլ փակվավ մոռացանք, ու ինչ ելնում է, ինձ զոհեր ունենում է, 2 օր ազգի հիշում է, եթե 2 օր հիշում է, ու մոռանում են դրա մասին, հիմա մենք մոռացել ենք, որ ինքնասիրությունները թողել ենք ընդ
Նիկոլ Փաշինյանին 18-ին եւ 21-ին ընտրողները մեղավոր են թե մեղավոր չեն դեր կարծում։ Փակում եմ այդ թեման, ընկեր, ես ասել եմ քաղաքական դաշտ, մոռացեք, որ ստե մեկը խոսալու է։ Ստե ամեն մեկը մի հատ կրվող տղա է, ամեն մեկը մի հատ մահապարտ է։ Փակում ենք Նիկոլ Փաշինյանի թեման, փակում ենք քաղաքական թեման ընդհանրապես։ Մենք չկանք դրա մեջ։ Մենք եկել ենք, գոռում ենք, զենք ենք ուզում ու հաստատ այդ զենքը մենք ունենանք։ Բայց ու՞ր դեից եմ տալիս հավատանը։ Այո։ Զենքը այստեղ չի բա։ Բա որտեղ է պատանում, ասեք իմանամ։ Դուք նշում եք, որ զինորական եք։ Հա, պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարարությունը ենթարկվում է կառավարության շենքին։ Կառավարությունը քաղաքական մարմին է, քաղաքական որոշում պետք է լինի։ Պատերազմում ենք, թե չենք պատերազմում։ Մեր ուղղությունը կառավարության կրկնում։ Մենք եկել ենք Երևան քաղաքի մեր տան ամենակենտրոն տեղում հավաքվել ենք ոչ մեկին խաղաղ ձևով։ Ժողովուրդ։ Բոլոր մարդը չի գնալու։ Ավելանալու է, որ կարողաց մնալու ենք ամեն ինչի սպասում։ Երևան քաղաքի քաղաքն է։ Այ դա արդեն զինվորական գաղտնիք է։ Դրա ժամանակ կա, այդ ժամանակը հենց լրացավ, չէ՞։ Կտենակ մենք ոնց ենք հասնում մեր ուզածին։ Այդ փոքրը թողենք զինվորական գաղտնիք։ Դրա համար մեր պահանջը թող կատարվի։ Ես Խաչակիրների հրամանատարն եմ։ Դիմաց չենք պահանջում, կարող Սարգիս Պողոսյան։ Այն ենթակա։ Ներողություն, մի բան ասեմ, պարոն Պողոսյան, դուք ասում եք մենք քաղաքականության մեջ չենք մտնում, չենք քաղաքականության։ Մեր քաղաքական վերնախավը խաղաղության դարաշրջանի կողմնակիցն է, այսինքն խաղաղության։ Վերցնենք այդպես։ Լովս, թողեք մատ լսեմ, ինչ չեմ։ Դուք ասում եք միայն պատերազմով։ Ըս ձեզ հիմա խաղաղության պայմանագիր կնքողները ձեզ զենք են տալու, որ դուք գնաք զենքով Լաչինի միջանցքը բացեք։ Խաղաղության պայմանագրով ակնք է, մենք խաբար եք դուք։ Ասում եմ, ես գնու, ասում եմ, մեր իշխանությունները պատրաստում են խաղաղության պայմանագիր կնքել, ուզում են խաղաղության գնալ։ Խաղաղության հարցրել են, մենք ուզում ենք խաղաղություն։ Մենք ինձ հարցրել են, դրոպե ասեմ, ձեր պատասխանը տամ էլի, կարելի է ձեր պատասխանը տամ։ Գիտեք ոնց։ Խաղաղություն, մենք խաղաղություն բերող ենք, մենակ կոնտրակտ է բերող։ Ժողովուրդ ջան, ցավները տանեմ, մոռացեք խաղաղության պայմանագիրը։ Որից եմ ասում, զինվորական հարցեր տվեք, խնդրում եմ լրագրողներ։ Խաղաղության պայմանագրից են խոսում, դա այլա զինվորական հարց, կարամ դրան պատասխանեմ։ Եթե իրանք որոշել են խաղաղության պայմանագիր կնքեն, այսենց ոչ մեկս համաձայն չենք։ Համաձայն չենք, որ այդ մեր ինքնասիրության թուղթը ստորագրեն։ Մենք անինքնասեր տղերք չենք։ Ստե ամեն տղան ինձ ինքնասիրություն ունի, որ ամեն մեկը հազարը տղա է։ Էդի ասեմ ձեզ։ Աստեջոկանը բոլոր այստեղ են։ Չէ, բոլորը այնտեղ են, որտեղ ես գիտեմ։